Ուղումներով Փամաձեից միջև խոշորագույն բիզնես թաքցրած փողերը ջրի երես հանելով ֆինանսների նախարարությունը մի կողմից փորձում է տնտեսության պասիվացման պատճառով դժվարությամբ կոպեկ առ կոպեկ լցնել բյուջեն, մյուսից աշխատակիցներ ունի, կարող են կլորիկ կաշառքով անտեսել գործարարի պետական գանձարանին ունեցած ընդհուպ 17 միլիոն դրամ հարկային պարտավորությունը։ Հրազդանցի ձեռներեցին նման խոստում տված հարկային տեսուչները գուցե մարսեին պահանջած 1 միլիոն դրամ և 2000 դոլար գումարը, եթե կոռուպցիոն գործարքի մասին ազգային անվտանգության ծառայությունը չիմանար։ Դեպքի կապակցությամբ ձերբակալվել է և Հրազդանի տարածքային հարկային տեսչության ընթացիկ հսկողության բաժնի պետը և կոռուպցիոն գործարքին միջնորդող ակդարձած Էրեբունիի հարկային տեսչության ավագ տեսուչը։ Պետական ֆինանսներով այժմ հայոց ցեղասպանության մասին 4 գեղարվեստական և 13 վավերագրական ֆիլմ է նկարահանվում։ Մշակույթի ոլորտի 2014 թվականի կատարողականը ներկայացնելիս կառավարությանը տեղյակ է պահել նախարար Պողոսյանը։ Գործադիրը վերսկսել է գերատեսչությունների կիսատ մնացած հաշվետվությունների լսումը։ Վարչապետին սոցապնախարարն են զեկուցել է տարեսկզբի դրությամբ երկրում 511346 թոշակառու ու նպաստառու ունենք։ Սոցիալական բոլոր աջակցությունների վրա 2014-ին բյուջեն 362 միլիարդ դրամ է ծախսել։ Ավելացել 1070-ի է հասել այն ուսանողների թիվը, ում բուհական վարձավճարը 50-100% պետությունն է հոգում, այս մասին էլ կրթության նախարարն է խոսել։ Երկրում գրանցված 11768 արտակարգ դեպքերի 232 համայնքում իրականացրած վարչական հսկողության մասին հաշվետվությամբ 2014-ը փակել է տարածքային կառավարումը։ Անցած տարվա աշխատանքն են ամփոփել նաև բնապահպանության և քաղաքաշինության նախարարությունները։ Խոշոր եղջերավորների գլխաքանակը երկրում 1.5%-ով ավելացել է։ Հայաստանում անցած տարի իրականացրած գյուղատնտեսական համատարած հաշվառման արդյունքներն է ամփոփում ու հրապարակումների շարքը սկսում ազգային վիճակագրական ծառայությունը։ Առաջին տեղեկանքի համաձայն կովերի գլխաքանակը երկրում ավելացել հասել է 313872-ի, խոզերինը 142432-ի։ Հանրապետությունում ընդհանուր վերծրած 713879 հատ էլ ոչխարու այծ են պահում։ Ընտանի կենդանիներից հավերի, հնդկահավերի թվերը հավանաբար ավելի ուշ կամփոփեն։ Կոմերի հարստությունը բացահայտելու հարցում որքանով են անկեղծ եղել անհատ անասնապահներն ու ֆերմերային տնտեսությունները, սխալանքի չափ չի նշվում։ Մարզերից մայրաքաղաք ուղարկված տվյալների ստույգությունը կասկածի տակ չդնելու, անվերապահ վստահելու համար վիճակագիրներն այս հունվար-փետրվարին 313 համայնքի 10,000-ից ավելի գյուղացիական տնտեսությունում ընտրանքային կրկնակի հաշվառում են անցկացրել, որ պարզեն, արդյոք արժանը հավատ է վարձու հաշվարարների կատարած գործը։ Բրուսելոզով վարակված Կապանի սպանդանոցի 15 աշխատակից դեռ շարունակում է բուժման կուրսը, բոլորի վիճակը միջին և թեթև ծանրության է։ Հիվանդներն ըստ առողջապահության նախարարության բուժվում են պետպատվերի շրջանակում, փող նրանցից չի գանձվում։ Զուգահեռաբար շարունակում են հակահամաճարակային քայլերը, ռիսկային ախտանշաններ, դող, թուլություն, բարձր միջև 40 աստիճան ջերմություն, ոսկորներում, հոդերում ու մկաներում ուժեղ ցավեր ունեցող վարակակիր նորանձանց, հիվանդի ընտանիքի անդամի, հովիվի կամ կթվորի հայտնաբերելու նպատակով։ Հիշեցնենք, Կապանում թվով 18 մարդու բրուցելեզով հիվանդանալու մասին հայտնի էր դարձել մոտ 2 շաբաթ առաջ։ Վարակի օջախը պարզվել էր տեղի սպանդանոցն է։ Քանի որ այդտեղից միսը շուկա չեն առաքում, սպառողների բնակչության բրուցելոզով հիվանդանալու վտանգ բարեբախտաբար չկա։ Սպանդանոցը մոխն իրականացնում է միայն իրան արտահանվող անասնագլխականակի դեպքում, ինչի վերջին պատվերը նոյեմբերին են ունեցել։ Ստացվում է մի ոչխարի սպանդանոց բերած հարուցիչը 4 ամսում աննկատ 18 հոգու անգողին է գցել։ Ֆրանկոֆոն կերակուրների եզրույթն ինքնին իմաստազուրկ է, քանզի կերակուրները չեն կարող խոսել, սակայն եթե ավելի ուշադիր լինենք, կհասկանանք, որ բաղադրատոմսերը կարող են շատ հետաքրքիր մանրամասներ հաղորդել երկրների պատմության մասին։ Ֆրանկոֆոն երկրների խոհանոցային փառատոնը գուրմաններին Սանկտպետերբուրգյան ռեստորաններ է հրավիրում համտեսելու կազմակերպության անդամ երկրների ազգային ուտեստները, ինչու՞ չէ, ընթրիքի սեղանի շուրջը զրուցելու աշխարհին մեր օրերում մտահոգող դիվանագիտական տնտեսական հարցերի շուրջ։ Սովորաբար մարտի 20-ին նշվող Ֆրանկոֆոնիայի օրը Ռուսաստանի հյուսիսային մայրաքաղաքում
Այս տարի որոշել են տոնել ամսվա կեսերից միջև ապրիլի սկիզբ ավանդական դարձած ֆոտոցուցահանդեսի, ժամանակակից ու դասական երաժշտության համերգների, ֆրանսերենի մրցույթի ու հյուպատոսական թելադրության միջոցառումների շարքն էլ դրացրել գաստրոնոմիական փառատոնով։ Սանկտ Պետերբուրգում նախատեսված ֆրանկոֆոն իրադարձությունների ծրագիրը Հայաստանի առաջարկով Ֆրանսիայի, Շվեյցարիայի, Հունաստանի, Բուլղարիայի հյուպատոսները քննարկել ու մեկնարկ նազդարել են տեղի հայկական Սուրբ Կատարինե եկեղեցու մշակութային վերնատանը։ Ֆրանկոֆոնիայի երկրները այսօր կազմում են աշխարհի երկրների 1/3-ը գրեթե, եւ սա մի ասպարեզ է, որտեղ Հայաստանը պետք է միշտ ակտիվ գործի։ Ամեն ինչ կապ ունի թվի հետ, նույնիսկ ես չէի պատկերացնում, որ թվի հետ կարող է կապ ունենալ երաժշտությունը, պոեզիան։ Մինչ իրենց հասակակիցները գարնանային արձակուրդն են վայելում, Էջմիածնի 5-րդ ավագ դպրոցի երեխաները մաթեմատիկական իսկական հրավառություն են կազմակերպել բաց դաս, նվիրված ոչ ավել, ոչ պակաս պարբերական պի թվին։ Աշակերտական սեղանին ոման ձանձրալի, շատերի համար էլ անհասկանալի երկրաչափություն հանրահաշիվը հետաքրքրաշարժ պարապմունքի է վերածվում, երբ ուսուցչական վարպետությամբ անվերջանալի պին ներկայացվում է դեռ հնում հյուսվող կողովների տրամագծի ու անդրաժեշտ ծղոտի երկարության միջև կապի կամ եգիպտական բուրգի բարձրության ու տրամագծի հարաբերությունն արտացոլող թվի տեսքով։ Պին միջազգային օրացույցի վրա նույնիսկ իր տոնն ունի 3-րդ ամսվա մարտի 14-ը, այնպես ինչպես դրա առաջին թվերն են 3.14։ Էջմիածնցի դպրոցականներն այժմ լավ գիտեն, առանց պիի աշխարհում շատ հաշվարկներ թերի կմնային, գաղտնիքը, որ դեռ բաբելոնյան մոգերն են փորձել կռահել հայտնի աշտարակի շինարարության ժամանակ, մաթեմատիկայի դասի շնորհիվ իրենք արդեն հասկացել են։ Թվում է, թե 4 դժվար, այսպես պարտադիր միայն ակադեմիական գիտելիքներ պահանջող գիտություն է, բայց երբ որ այսպիսի միջոցառումներ են լինում, երեխաները արդեն լրացուցիչ տեղեկություններ են ստանում։ Արցախում այսօրվանից սկսել եւ մինչեւ մարտի 26-ը կշարունակեն փորձնական մարտահամարը։ Ղարաբաղի բնակչության բուն հաշվարկը սպասվում է աշնանը հոկտեմբերին, ինչից առաջ մեթոդաբանական ճշգրտումների ու կազմակերպչական հարցերի հստակեցման նպատակով էլ իրականացնում են այժմյան աշխատանքը, այնպես որ առաջիկա 10 օրերին հաշվարարները կայցելեն հայկական երկրորդ հանրապետությունում ապրողների ոչ պակաս քան 1% կազմող մի քանի բնակավայր ու մարդկանց հարցեր կտան ընտանիքի անդամների, տան առկայության, կողմնակի կամտի, գործի, այգու, անասուն ունենալ չունենալու մասին։ Արցախյան փորձնական մարտահամարը ըստ հանձնաժողովի որոշման անցկացվում է Ստեփանակերտում, նաև Հադրութ ու Տող գյուղերում։ Մարտի 17-ին Նազդակո MX Armenia-ի հարթակում իրականացվել է 3.130.000 դոլարի առուվաճարկ ամերիկյան արժույթի 479 դրամ 34 զումա միջին փոխարժեքով։ Մարտի 18-ի համար տարադրամային շուկայում կենտրոնական բանկի սահմանած միջին փոխարժեքները հետևյալն են։ Թանկարժեք մետաղների համար էլ Առաջին բանկն առաջարկում է հիշյալ գնանշումները։